Ասում ես ինչի ես եկել։ Հարային տեսնելու։ Ինչի։ Դե ասեմ, որ ես էլ էի ձեզ հետ եկել ու հյուրանոցում նույն համարում ենք մնացել։ Լուրջ։ Տինա ջան, ինչի՞ չես գնացել քնելու։ Արան տանն է, չէ։ Հա, տանն է, վերևում է։ Վիճել եք։ Բարի օր։ Բարի։ Տարօրինակ ենք, ուրախ ես։ Հա, որ։ Ինձ արևի հասնդուր։ Վարդանն արև։ Ռոբի հետ տեսակցություն են թույլ տվել։ Պատրաստվում։ Լեռները կհիշեն, երկու շաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։